Վարչապետ ընդունել։ Ահա, ունի ես վարչապետ եմ։ Ինչի՞։ Որովհետեւ։ Մենք դուք մեզին թունեցիք, մենք այսօրին հասանք։ Որ օրը հասած։ Վարչապետը ձեզ մոտ եկավ, անցած սրանից մի որ ժամանակ առաջ եկավ, այցել է, չէ՞ նույնիկ։ Դե լավ, եկեք դրա մասին, մի հատ ստեղ եկեք, լավ ստեղ պոլեմիկա մի ստեղծի, հա մի հատ ավելի։ Պոլեմիկա է ստեղծում արդեն։ Ես եմ ընդունում։ Всё, լավ։ Դե չեք ուզում, մեկ ուզի։ Ոյ քեզ որ։ Բարև ձեզ։ Դուք պատրաստ եք մեզ լսելու։ Իհարկե։ Մենք ոսկու աշխարհի, դուք լավ գիտեք, ձեր բյուջեն ամենաշատ հարստացնող ներկայացուցիչներն եք։ Ասեք խնդրեմ, բան ինչու՞մն է, 3-14 գրուպա հարկային տեսությունից եկել է եւ գույքակ անօրինական գույքագրում անցկացնում։ Ինչ է նշանակում գույքագրում։ Խնդրում եմ մի հարցին պատասխանեք, հետո անցնենք մյուսներին։ Ոչ գարաժ է, ոչ բանա, դուք իրավասու եք մեր հարցերին պատասխանելու։ Իսկ եթե որևէ մեկը չգիտի, ես կարամ բացատրել։ Ես իմ սեփական ապրանքը նվիրում եմ կամ կամ ինչ որ տեսնում եմ բիզնեսը չի ծավալում, հավաքում եմ, տանում եմ տուն։ Ես եկուց ինչպես եմ պատասխան տալու իրանց գույքագրման համար։ Մենք աշխատում ենք եւ չենք խուսափում հարկերից։ Մենք այսքան տարի աշխատել ենք եւ շատ օրինավոր հարկատու ենք եղել։ Հիմա այս հարկերը մեզ արդեն հասցրել են ստեղ։ Ի վիճակի չենք շահում։ Քնից ոնց զարթնում է գալիս է ոսկու աշխարհ եւ մեզանից փող է պահանջում։ Մենք արդեն հարկերի տակ չկռում ենք։ Մենք համաձայն չենք այսա։ Մենք փող տվողը ես եմ որոշում, ինչքան կարող եմ իմ ունեցվածքից, իմ զամբյուղից անեմ, ես եմ աշխատում, դու ես որոշում իմ տեղը։ Դուք ինձ ինչ եք տվել։ Ինձ ինչ եք տվել։ Մի րոպե, տիկին, դուք ինձ սեղան տվել եք, որ նստել եմ աշխատելու, աթոռ տվել եք, ջերմություն տվել եք ձմեռը, փող տվել եք ինձ։ Բան չես եկել դու իմ փողի վրա գումար խաղալ։ Ասեմ շարունակես։ Այո, մենք ուզում ենք մեր հաստատագրված գումարը, ոնց եղել է տվել եք նստել տանք, 14000 մուծում էինք պետուրք, մի րոպե 6000-ը թող իրանց էլի ես տալիս եմ մեր միլիցիային, մեր բանակին ավելը։ Ուրեմն 14000 մի րոպե էլի 14000 տալիս եմ պետուրք, 5000 սոց, 5000 հաշվապահ, մնացածը տեղի փող։ Ես հիմա պահանջում եմ, որ ին վրա հաստատագրված գումարը դրեք 14000, 5000 սոց վճարը, 20000 դրամ։ Ես ի վիճակի եմ դա այդքանը տալու, ավելի վիճակի չեմ լինել։ Սա ձնանկը դիքիպես մեծանալի է։ Եկեք այդ հարկային քաղաքականությունը շիտկեք։ Մենք աշխատելու մենք հաստատագրված գումար ենք ուզում վճարենք, որ մեզ համար ես իմ տունն էլ պահեմ, իմ երեխեքին էլ պահեմ։ Յատած ո՞նց կլինի։ Եկել են հիմա հեսա մեր ընկերոջը գույքագրել են, անտե, չէ։ Գույքագրում։ Ուրեմն տեսեք ինչ է կատարում։ Այս մատանու դնում են խոսքի օրինակ։ Ես ինչան ես ինչը, ուր ես մատանին, բայց դա քեզ ինչ ուր է, ես չեմ անում, գույքագրում է բոլորը, ես ասում եմ ընկեր ջան, սա ոչ տուն է, ոչ մեքենա է, ոչ հողատարածք է, ոչ գարաժ է, դու սա ինչ ես գույքագրում, այսօր սա ես խոսքի մի մատանի է, ես չեմ վաճառում, դու գալիս ասես ես մատանից դու 3 հատ ունես, մեկը ծախելից փողը չես տվել, կարա ասի, հետո էլ ասում ես ինչքան փող ուզենամ ձեզանից կվերցնեմ, խի մենք ինչ ասել, ինչա ճորտատիրական հասարակարգություն է, ինչա, մենք իրանց վասալն ենք, ինչա, 100,000-ներ մի րոպե եկան տուգանեցին, ասում է ու դրա տուգանքի մեջ գրած է, որ 98 թվին ինչ որ կարգ ես խանգարե, ինչ որ չես տպի բան, բայց միջև անցած ամիս մեր մոտ հաստատագրված գումար մուծել ենք, հա։ Ուրեմն այդ ինչ նշանակում, կարան լյուբո ինսպեկտոր կանգնացի մեքենայից դու անցած տարի կարմիր լուստակով անցել ես։ Դա օրենքին համահունջ է։ Խելքի մոտ եք բանում։ Տիկին դուք ով եք։ Մենք պահանջում ենք վարչապետին։ Մենք մի անգամ եկել ենք ձեզ դիմել ենք, դուք մեզ ոչինչով չեք օգնել։ Այո, դուք ոչինչով չեք օգնել։ Հիմա ինչի՞ չեք դուք տրամադրում մի 10 հոգի Վարդանան վարչապետի մոտ, մենք մեր իրավունքները պահանջենք։ Չոտքի տեղին ասեցի։ Ինչ եք հիմա դուք լռությամբ լսում, նույն ժամ այն մի անգամ էլ եկանք, նույն ձևով դուք լսեցիք ու ոչ մի բան չպատասխանեցիք։ Չէ, դե լսում ենք, խոսում ենք։ Ոչ մի արդյունք չեք տալիս։ Մենք այսօր մեր իրավունքներն ենք պահանջում, բոլոր շուկաներից եկել են այսօր ոսկերիչները, ոսկու վաճառքի անողները։ Պետությունը ոչ մի անգամ գումար չի տրամադրել, որ ոսկերիչին գնա աշխատի։ Մարդիկ իրանց տները պետությունից վարկեր վերցրել են, որպեսզի իրանց ընտանիքը պահեն։ Ինչ եք դուք այսօր ուզում, որ ժողովրդի ձեռից այդ գումարներ վերցնեք։ Ինչ է ձեր ուզածը։
խնդրում ենք թույլատրեք 10 հոգի բարձրանան վարչապետի մոտ եւ մեկ մեր իրավունքները պահանջենք։ Այս անիմաստ կես ժամը կանգնացել եք ժողովրդին ինչի համար։ Խնդրում եմ այդ հարցին պատասխան տվեք։ Ես ոչ մի բան չեմ կարող պատասխան, միշտ չմտնեմ ներս, մի Դե քանի մտեք, զանգումներ մենք կանեմ, սպասում ենք։ բանը։ Մտեք մեկ Լավ սպասում։ կլինի զանգեք վարչապետը գա։ Չէ, վարչապետը չէ, թող հարկային էլ գա։ Մտնեն վարչապետի Թող մոտ։ հարկային էլ գա։ Հստակ ասեք, որ խնդիրը էսա վաճառը, էսա Չէ, թո տղամարդ։ Եվո, ծեսարը տանում, հապերը։ Հլա Ռաֆոին ասել։ Ձեր պահանջները, իհարկե ձեր պահանջները ներկայացել ենք իրանց։ Ինքը լրիվ իր մոտ գրեց, ասել եմ ամենայն մանրամասորեն բացատրել ենք, որ մտնում են, իրանք լավ չեն պահում, մարդկանց նեղացնում են։ Ես ձեր պահանջներն եմ ներկայացրել, որ դուք ուզել եք, որ հաստատագրված գումար լինի, ինչ որ որոշակի գումար տան, հարկերը մուծեն, իրանք մեզ չանհանգստացնեն։ Այդ սր լրիվ ասել է։ Ինքն ասել է, ես կկանչեմ ֆինանսների նախարարին, այս էկոնոմիկայի նախարարին, հետո այս հարկայինի նախարարին, սաղ հետ կզրուցենք, ձեզ պատասխան կտանք։ Մենք իրանց խնդրեցինք, որ իրանք մեր շուտապույտ պատասխան տան, որ մենք մեր քայլերն իմանանք։ Վաղը գալի պատասխան իմանանք։